Հարիերիգո սիրելիներ, հավատալից քույրեր եղբայրներ, ավակ 5-7 օրվա այս պաշտամունքը կսկսենք Աստծո խոսքեն ընթերցանությամբ, որ առնված է Հովհան Նուավետարանի 15-րդ գլուխեն, 12-րդ համարեն սկսյալ, հետևինք Տերոջը գենարար խոսքի ընթերցումին. Այս է իմ պատվերս, որ մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի. Աստի ավելի մեծ սեր մեկը չգրնար ունենալ, որ մեկը իր կյանքը բարեկամներուն համար տնե։ Թուք իմ բարեկամներս եք, եթերնելու լակ, ինչ որ ես ձեզի կպատվիրեմ։ Աստի ետքը ձեզ ձարա չեմ անվանել, վասնձի ձարան չգիտեր, իր դերը ինչ կնե։ Հաբա ես ձեզ բարեկամ անվանեցի, վասնձի այն ամեն բաները զորոնք իմ հոր մեզ լսեցի, ձեզի իմացուցի։ Ոչ թե թուք ձիս ընդրեցիք, հաբա ես ձեզ ընդրեցի ու թրի ձեզ, որպեսի թուք երթակ և բդուղ բերեք, և ձեր բդուղը մնա, որպեսի իմ անունովս ինչ որ հորմեն խնդրեք, ձեզի դա, զայս կպատվիրեմ ձեզի, որ մեկս մեկ սիրեք։ Երորդներ Սուրբ Խոսքին ընթերցումը կշարունակենք պաշտամունքը աղոթքով։ Փառավորված Աստված, երկինքը երկիրը ստեղծող, և քո միածինդ այս աշխարհը գրգող, որպեսի մարդկությունը մեղքի ջիրաններն ազատե, փառկուտանք քո հավիտենական ծրագրիդ համար, փառկուտանք ով դեր, որդուն ամեն բան թասավորած ես, և քո միածինդ այս երկրի վրա գադարեց ինչ որ քո կամքը դեր, և պատվեր ուտա, որ հավատացյալներս մեկս մեկ սիրողներ ըլանք։ Կաղոթենք ով դեր, որ այս պաշտամունքը թունգ արվարես, մաստակցողները օրդնես, և ամեն բանի մեջ թուն փառավորվիս։ Քեզի կմոտենանք, որովհետև թուն ես մեր Աստվածը, և ուրիշը չունինք, ուրիշը չենք ուզեր, ոչ երկնքի մեջ, ոչ երկրի վրա։ Փառկուտանք քո խոստումներուդ համար, փառկուտանք մեր փրկչին, դեր Հիսուս Քրիստոսի խոնարհ, հորը կամքին հնազանդող, ըսքանչելի ծառայության համար։ Կաղոթենք ով դեր մեր երկերով, խոսքիդ մատադարարությունով և հաղորդության սեղանով քո Սուրբ անունը փառավորվի, և մենք բահմը մտածենք վերի բաները, հոգևոր ճշմարտությունները, և այդ ճշմարտություններով ապրողները լանք։ Այս բոլորը կխնդրենք մեր դեղ մերնող և մեզ հավիտենական սիրով սիրով դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, որում վայել է փառք պատիվ իշխանություն, այսօր և հավիտյանս, ամեն։ Նշարունակենք պաշտամունքի ընթացքը երգերով 161-րդ երգը,
havat kez gnai. Yeah.
kiam Allah yer deroche yeres destelu ay portsarutyun unenank derortne amen megus aradabes mikani tsarutsuner uzenk tse usharpian hansnel deregami vaga yerego gergin yotu gesin ugi yeterov gmianank tsezi yer khacherutyan hishadagi başlamunkı gunenank miasin. İsk dere dami giragi aravot, harutyan aravodun, galuf ve tsugesin, yede gartınak, gırnak arevadzaki garç batkamı ungıntrel, tidel, yerdere paravore. Asıdzo hoske gise, որ գիներ արավոտ գանով քերեզվանը քացի այդ փորձարությունը պիտի ունենան գիրագի արավոտ եւ ապա ժամը 11-ին այստեղ մեր դաջարեն հարութիան հավուկ պաշտամունք պիտի ունենանք երկեցողությամբ պատկանով մեներկով աղոտներով եւ պիտի հրճագենք Տերոջը հաղթական հարությունը այս տարի հատուկ ծրագիր ունենք ամերիկայի տարածքին 100 եկեղեցիներ գմիանան եւ այս զատկվա օրվա արիթով աստվածաշունչեր ուզեն թաժնեն մեր եկեղեցին այդ Harun yegeretsinlerin medne. Dere gami. Dasna megu gesen. Minçev dasna yerguk ges. Voroş zarayoner bigirlan. Mer parkingi zayrı. Voroş heravor tümme bahelov. Asiga kolon anon tamare. Voron gays nev orerun. Huys uzen. Ուզեմ հույսի նշույլը ունենալ եւ աստծո խոսքին գարոդեմ։ Ասիգա բոլոր անոնց համար է, որոնք աստվածաշուն չունեն։ Եվ մենք մեր եկեղեցին ուզեն նվիրեն։ Շնորհիվ գարտն եղբայր քույրերու, որոնք պատրաստական եղան այդ աստվածաշունչերը նվիրելու, որպեսի հատկացվի ցեզի։ Հետևաբար ասիգա եկեղեցի հաջախող եւ հավատացյալներ եղողներու համար չէ այլ բոլոր անոնց համար է որ աստվածաշունչ չունեն անգլերեն եւ հայերեն աստվածաշունչեր պիտի ունենանք եւ ամեն մեկ ինքնաշարժի մեկ հատ աստվածաշունչ պիտի տանք ուրեմն գիրագի օր 11:00-ին 12:00-ին այդ մեկ ժամվա միջոցին գտնակ գալ մեր եկեղեցի պարկինգի ծայրը եւ գրնակ ձեր պապակին համացայն հայերեն գամ անգլերեն աստվածաշունչը առնել։ Գրգին ուզեմ հիշեցնել, որ այս աստվածաշունչը հավատացյալներուս համար չէ։ Բոլոր անոնք, որ ծարավեն, հույս ուզեն եւ պապակ ունին, ծարավ ունին Տերոջը խոսքին, այդ բիսի թանգակին անցելու համար է հայորդիներ կամ օդարներ հայերենով եւ անգլերենով աստվածաշունչը պիտի դրամատրենք։ Կուզենք, որ աղոթեք այս ծրագրին համար եւ գարեդանք իսկապես Տերոջը նպատակներում ծառայողներ ըլլալ։ Ամերիկայի տարածքին 100 եկեղեցիներ այս ծառայությունը հանցն գարնեն եւ մենք ալ Տերոջը շնորհքով այդ հարյուրեն մեկնենք այս ուտյամբ ուշադիր ըլլանք եւ գիրագի արավոտ 11:00-ին 12:00-ին մեր շրջապագին արջևը գրնակ ծեր աստվածաշունչը օրինակը ունենալ
Քիչ վերջ երկու երկեր պիտի երկենք, որ մեր հետ ավակ 5-7 օրվա հատուկ բատկամը վերաբատվելի Հոսեփ Մաթոսյան պիտի ներկայացնե, անշուշտ շնորհակալություն կհայտնենք իրեն, և երկերեն առաջ կուզենք նաև բզդիկ բացառությունը, որ ունինք, ձեզի ներկայացնենք. Այսօր 5-7 է. Ասիգա զատկվան նախորդով 5-7-ին է, երբ Հիսուս իր վերջին ընթրիքը իր 12 աշակերտներուն հետ կատարեց. Ընթրիքեն առաջ Հիսուս իրավ մեծության գենթանի օրինակը ցույց տալու համար իր աշակերտներուն ոտքերը լվաց. Եկեղեցիներու մեջ հաղորդության խորհուրդը, որ մեծ ժողովրդականություն ունի, ըստ իսպարապ վերջին ընթրիքին նույն ինքն Հիսուսի կողմէ փանացեված խորհուրդով. Հիսուս կհայտներ, թե շուտով պիտի զոհվեր, իսկ աշակերտներուն կթելաթվեր իր կոափանության հիշատակ կատարել հաղորդության այդ բարձ արարողությամբ, ինչ որ ինք անձամբ ցույց տվավ. Ուրեմն կշարունակենք պաշտամունքի ընթացքը երկելով 497-րդ երգեր. The rings.
հարկիրոչ դերը փարավորվի եւ հիմա ժամանակ գուտակ մեր եղբորը որ դերոջը խոսքը մեզի փոխանցե ներաբատելի Հոսեփ Մաթոսյան ամեցեք Ողջունեմ ձեզ Միրոջը սկանչելի եւ հաղթանակնանով Գրին անգամ մեծ ուրախություն է Միրոջը դան մեջ լավ Միրոջը զավակներով եւ ձեզ հետ որ երեն գտի դե Ուզե շարագալտուն ատնելի գրծել եղ փորոս վերավատնելի Շարյանի որ անգամ եվս երգարեց եղպարական սերը որպեսի գտան ձեզին գյանալ Եվ այսօր Աստծո խոսքը ցեզի փոխանցել։ Ինչպես գիտեք, քրիստոնեական օրացույցի կամ դոմարի մեջ ամենանշանակալից թվականը ավագ շաբաթն է։ Եվ ինչպես արդեն իսկ հիշվեցավ, այս գիշեր ավագ հինգշաբթին է։ Լատին բարենգոր գործածված է մոնդի կնշանակե հրահանք, որով է դեր դերը հրահանքեց, որ զինք իշեն։ Այս գիշեր դիրոջը օգնությամբ միջանամ այս թերկեն գենսական կարգ մջիշպավիտյուններ ձեր ուշադրության անցնել, որով է դեր այս կարգապրությունը մեր դամքին ծիտված չէ։ Այս սրբազան կարգապրություն մնե որ դերոջը գոմե շեշտագի գերգովը սվեցավ, հիշեցեք զիս եվ զայս կգադարենք։ Եվ որպես ինք ուզեմ գարտալ ասո խոսկեն, առաջին տուղ գորընթացիս դաստը մեկերորդ գլուխ, 23-րդ համարեն մինչև 26-րդ համարներ։ Վասնզի ես դերոջմեն ընդունեցի զայն, որ ձեզի հարավատեցի։ Եդեր Իսուս իր մատնված գիշերը հացարավ և քոնալով գդրեց ուսավ, արեք ու գերեք, այս է մարմինս, որ ձեզի համար միտի գդրվի։ Ասիգա արեք, զիս գիշերու համար։ Նույնպես ալ կավատը ընդրիքեն է դոարավ ուսավ, այս կավատը նոր ուղթ է։ Իմ արինովս Ասիգա արեք, քանի անգամ որ խմելու լակ, զիս հիշելու համար։ Վասնզի, քանի անգամ որ այս հացը ուտեք, ու այս կավատը խմեք, դերոջը մահը պիտի պատմեք, մինչև ինք կամ։ Դերորդներ իր սրբազան խոսքին ընդերցումը յուրաքանչյուրիս օրհնության համար։ Այս սեպքի ընթացքին գահանտիրինք դերոջ արդայդության, կսե պապակելով պապակեցա, որ ձեզ էդլան այս բար։ Դերը միշտ կպապակի մեզի հետ բար։ Իր ներգայի կյամպը գուզեր մեզ օրդնեմ, թաստյանագել, ուղություն դա զորացնել մեր թիմակրաված փորձանքներու եւ դժվարություններու, ինչպես այսօր գիտենք, բոլոր աշխարհը թիմակրավե կորոնավայրուսի սված հիվանդությունը։ Եվ ապա կտեսնենք իր խոնարհությունը, որ աշակերտներուն մոտ կերելված, ընդհանրապես մարդկային միտում է մեզրլալ, երևնալ, հպարտանալ, նույնիսկ բստիկ պաշտվողը, Սակայն Զադիկի դորի նշանակության շեշ կդրվի այս հաղորդության մահվան Քրիստոսի խոնարհությունը եւ որջապ Փասկա յուրաքանչյուրիս եւ ամենադար Աստվածը խոնարհեցավ եւ աշակերտներուն անդոփ ոտքերելված որջապ ավելի մեզ մեկա գնալվի որպես իր զավակները իրավես խոնարհվա։ Զադիկի դոնի
նշանակությունը 6 դուդա որ մեր փրկության գարկատությունն է եւ այս ընդրիքով ծեվոմը մնաց բարովի խոսքերը գարդայինի մեր դերը դեպեւ մնայում մնաց բարով չէ հավատացյալներն ավար երբեք մնայում մնաց բարով չէ ապա քիշեր բարի ապա դեստին կվար եւ իր քանաբեդական աոտ կմարուց բացարիք աոտ մներ ներկայացուց աստուծո ատ քանաբեդական աոտքին իր զավակները եւ ատ բոլոր որ իրեն մի դավադային եւ մի դերեւի հաղորդության başlamunkը սիրնե դիեզերական եկեղեցին հաստրեցա եւ 2000 տարի է Եշարունակե թակավորություններ եկան ու կացին գարավարություններ ու գաշտություններ եկան ու կացին եւ սակայն այս գեղեցիկ կարգադրությունը դմնա դարձյալ Եուքրիստ փարավոր գործածված է հիշադար ասել է կհիշվի հիշադակվի եւ այս կարգադրությունը հիշադակվեցավ մեծ դատարներու մեջ, քարայրներու մեջ, նմուներու մեջ, խաղադեն կամ ալազանքի ընթացքին, բզդիկ խումբով կամ մեծ խումբով, եւ այն ժողովուրդ անաբատներու մեջ, եղածադեմ, չարտի ընթացքին, գիրակցել այս տիրոջի սեղանին կարևորությունը, եվ ուզեմ գրտնել, որ այս Սերանին հրավերը ոչ մեկ եկեղեցի չի պատկաներ։ Ապա անոնք, որոնք Դեր Իսուս Քրիստոսի արյունով մաքրված են, դիեզերական եկեղեցի մաս կգազմեն, իրենց որդիական ժառանգությունն է։ Իրենց որդիական ժառանգու, որդիական ժառանգությունն է։ Իրավունք է, ամենուն դրված չէ։ Անոր Քրիստոս որպես անստական բրգիչ ընդունած չէ, անոնց իրավունքը չէ։ Նշանակություն չունի հաղորդվել, երբ Քրիստոսի մարմնին մաս չես կազմել։ Զայսեր եք ձեզ հիշելու համար, սիրելիներ, անհրաժեշտ է, որ զինք հիշեն։ Հիշենք իր անձնավորությունը, թե ով է Հիսուս։ Աստուծո մեսիան, Սուրբ երրորդության երկրորդ անձը, գենաց չուրը, գենաց հացը, գենաց լույսը, ճամբան, դժվարությունը եւ դանկը անդրադառնալու ենք, թե որը հետ է որ գաղորդվենք։ Այս քավատը նոր ուխտի քավատը գեգինքեն իմ արյունովս, անգնքեց մեզ սերու օրտելու, ծավագիցը դալու, զորակցելու, ընկերակցելու եւ ի վերջո հասցնելու մեզ երկնային դուն։ Ինչ կարծիք կարգադրություն, ինչ սեր, աստծո սրտեն փխած մեր սրտերում հոգիներում դասի։ Դարձյալ հիշելու ենք երեսազները։ Ինչ է սորվեցուց իր աշակերտներում։ Գդոր մահաց, գդոր մը կամ ժամատ մը քիչ մը քինի խմը չէ, եդե մը հսկայական բատկանգը, եպ զիս գիշետ, հիշեցեք լերան կարոզը, հիշեցեք առակները, հիշեցեք աղոպքի գյանքըց, եվ ապա հիշեցեք իմ հրածներս, հիշեցեք կարած հրաշներս, գույներու աչկերը բացի, համներ խոսեցան, խոլեր լսեցին, գաղեր կալեցին, ճարոքներ դուրս վրընդնեցան, եւ ապա հիշեցեք քերակույր ըրածս, Կողքուտայի խաչապայրին վրա դրած կյանքս, որ թափեց իր սուրբ արյունը։ Արեք, գերեք այս հացը, հացը կյանք կուտա, հացը կգշտացնե, հասարակ հաց չի աս, իր մարմինն է, իր մարմինը, որ կյանք կուտա եւ կգշտացնե։ Արեք թմեցեք քինին, որ սիմբոլն է, որ անգմաքրե եւ
Genere, Mirinavor, Ganker, Herasher, Chadze, Bohadze, Ait Christusi, Barbagan, Suparele. Hişel, Ansiyalı Hişel, Nergan Hişel, Yer Amakan. Mesme Arangalutyun Gazeteler, Yer Mastakçin Kavtutyan, Deroçet, հստակ նշան է մեգության, այսինքն մենք մեր ընտանիք ենք, we are one people, մեր եկեղեցի, մեր խումբ, մեգության նշան, որով ընտանեկան անդամներն անկախություններ կան, քոյնենիա փարը, որ կորզացված է 18 անգամներ նոր գտագարանի մեջ, այսինքն սեր է բարեկամություն բաժնեցին, առաջին օրվանու 10-րդ համարը այն որ տեսանք ու լսեցինք ցեզի կմատմենք որպեսի թուքալ մեզ հետ հաղորդակիցսնակ մեր հաղորդությունը հոր հետ է ու իր որդուն Հիսուս Քրիստոսի որպեսի մեր ընտանիք հաղորդվինք Քրիստոսի մարմինը կազմած լավով որպես մեկ մարմին և մեկ ընտանիք անհրաժեշտ է, որ մենք մեր ստացած աստողում է օրդնությունները բաժնեցինք։ Բարս խոսք չէ, բարս գսիրեն քեզ չէ։ Ինչպես Քրիստոս բարս գսիրեն ձեզ ճալ այն գյանքի նվամ իր ունեցած դվա, և կանգավի, որ ավադացյանները, որ նույն անդամներն են մարմեն, իրենց ստացած օրդնությունները դա։ Որով հաղորդության մասշտաբունքի գարկատությունը գամբոպե ամբողջ պաշտամունք, որ միասին ուդել և խմել մեզի հիշել ուդա աստուծո կործը, երեք կործեր կկատարեն։ Իր մեջ կարն է ստեղծակործություն, կինին հացը եգրի բդումներն են, պրմություն Հիսուս իր գանքը դվավ և սրբություն Աստված եկավ մեր գանքերը մեջ փնակելու, մեզ մաքրելու, Եվ ապակայի գյանքը, որով է հստակ խոսկում կա, թե դերը գրգին բիլի վերատարնա և իր զավակներ իր կող բիդարն է ապիշտավությամբ գամ մահվան։ Որով այդ մեծ կարևոր ճշմարտությունը մեր առջև գտնե ներս նայելու և պատրաստվելու, կսեք քննեցեք ձեր անձեր, գիտեք որ է ձեր հոգևոր գյանքը, հրավեր է հոգևոր սրբության գյանքի, որով է սատանան ճարմիկ է, որ շատ հաջախ կարծակի մեր վար, ուզե աղդոդել, ուզե բզկտել, ուզե մեզ արարավորել, դեղարացնել, ուզե մեզ թունավորել, իր կործն անիկա թիշ պախտապար, և միշտ ապես եղած է, ուզե մեզ բայեցնել սերել, ուզե մեզ իրարդնել բաժնել, թիշ պախտապար երբեմն կաճողի թշնամական հոգի դեն է մեր մեջ։ Համարամար շատ կարևոր է, որ հաղորդության չմասնակցած յուրաքանչյուր անց կնե ինձ զինքը, թե ինչ ժխտական վիճակ կա իր գյանքի մեջ։ Եվ պետք է դերոջը մաքրվի, խնդրե, որ դեր զինք մաքրե։ Կմատնվիտ է, երբ քարեր առաջ Լեոնարդո դա Վինչի, որ պատմության մեզակույն մտավորականներեն, գծակրիչներեն եղավ, վերջին ընթրիքը չկծած, ուրիշ նկարեջին հետ վիճապանություն ունեցած էր, խիստ վիճապանություն, աճապ պարգասավ որ, որոշեց որ այդ անսին նկարը հութայի պատկերին մեջը տնե, ոխարնելու համար, որով երբ այդ կատարեց, ուրեմն վերջացուց այդ մասը և ամեն մատ հանտրատարձավ թրության և նկատեց է որուն նկարն է, որուն են վիճապանած էր։ Երբ Հիսուսի նկարը գզելու գարկ հասա, հարաջ չեր գնար երդա, պործեց գզել զարմանար չեր գնար, վերջապես համոզման եգավ, եզրագացության եգավ թե իր թշնանին թեմքել, որ հութայի դեղ կզած էր, խղջարերով
հոստվանեցավ, սրպակրեց իր սխալը, եվ սկսավ գծել Հիսուսի նգարը մեծ հաջողությամբ եւ եղավ գլուխ գործոց տարերու ընթացքին, որ լսած են եւ գիտեն։ Սիրելի եղբայրս, քույրս, չես կռնար գծել Հիսուսի կյանքիդ մեջ, եւ նույնադեմ կգծես թշնամի նգարը կյանքիդ մեջ, չի կռնար լավ։ Պետք է դուրս վնար եղավ հոգին ճղտական, նախան, զվարություն, թշնամություն, աս հաղորդու կյան սեղանը պետք է մոնենանք սրբությամբ, խոնարհությամբ, հաշտությամբ, ազնվությամբ, Քրիստոսի ոգիով։ Ուրեմն սերը կանգնելու հաղորդության սեղանին չմասնակցած հիշել դեր Հիսուս Քրիստոսի սազները։ Ներեցեք իրարու, սիրեցեք զիրար, որով եւ աս կյանքը ընդունած ես, կյանքը նոր կյանք կդառնա, նոր ուտյամ կսկսի կերտալ, նոր հույս կուտա, նոր փայլուն ավագա, նոր թիրախ, new destiny։ Այլոր համար հավատացյալներ դիմակրավեն տարբեր հարցեր, բարեկամություններ մաղածեն, ընդանեկան բաժանումներ կան, դեր Հիսուս կուզե փուժել, գուզե հիշեցնել մեր բարդականությունը, գուզե հիշեցնել մեզ իր ակնկալությունը, եւ գլխավորաբար անշուշտ հիշել գուզե դալ մեզի իր այդ զոհաբեր մահը խաչապայրին վրա։ Հավատացյալներս այսօր պետք է հիշենք եւ հիանանք այդ կարկատությանը։ Նույնադեմ ինչպես ոսի դժվախտաբար աս ճամփորդության ընթացքին նեղություններու գանտվինք, բաժանումներու եւ Աստծո գապն է, որ փլվածը շնվի, դարիներ առաջ զույգը երջանիկ ընտանիք կազմած էին եւ միասին Գաբրիել ու Ախուտյան, Խաղաղության, դժվախտաբար անանգալ օրեն իրենց մեկ հատիկ զավակ աղջնակը իմ պատուկյապ մահացավ։ Իրենց սիրը ծավով լեցվեցավ, լացին, ողպացին, եվ ժամանակի ընթացքին իրենց սերը իրար հանդեպ մահեցավ։ Իրար մեր օդարական դարձան, սկսած իրար ադել, եվ աբար ազամի եսին դիվորսի կպատրաստվեին, Քովքովի եկան, պայմաններու վրա համացայնելու համար, նստան դան մեջ, ուր դարիներ երջանիկ ապրած էին, լրության մեջ հանգած, իրենց աչքերը հանդիպեցան իրենց աղջկան գարմիր ոշիկներով։ Իրենց սրտերը կանգուցան, սկսան լալ, Աստծո դարձան, խոստովանեցան իրենց մեղքերը եւ սխալները։ Նորոգեցին իրենց ուխտերը Աստծո հետ, եւ թե օրը պիտի միանան իրենց ծավագին, զույգը գարմիր կոշիկներ հիշեցուց։ Երբ կհիշեն կողքոտան, թշնամություններ կհալին, սուրբ հոգին կնորոգե մեզ, դեր Հիսուսը զայսերը էգզիստի շեղ համար, սերներ դերը գրնա մեր փոլորին կյանքերուն մեջ, բժշկություն բերել, եթե իրեն հանձնենք։ Ուզեմ ամբողջացնել խոսքերս դիրոջը ընդրիկը այս հաղորդության բահը, հիշելու եւ շնորհակալ ըլալու բահմն է Աստծուց մեր այդ հավիտենական հիանալի կարգադրության համար, հիշել եւ Աստծո փառքն այս կարգադրության համար, հիշել եւ խոստովանել մեր թերությունները, մեր սխալները, հիշել եւ նորոգվիլ, նորոգվիլ, քանի որ դեր Հիսուս Քրիստոս նորոգող բրգիչ է, ներող բրգիչ է, փողող բրգիչ է, մեր ահագները լսող եւ պարասխանող բրգիչ է։ Կոտրված սիրտը դեր երբեք չանարգել,
ev Kristos'u arıyorum. Kezir ziz, laman gıpışışke, ev haktu tüm gıbartebe. Karaçargem, uraspa, tulkın nes kusidir, ev gankı. Hişes, merdiroçe gankı, merdiroçe hoskere, merdiroçe agengalutunu, evan badraste, kuağarıp ağıltıp lıseru, yev pohelu, yev nerelu, yev püyüşkelu, yev zorasteru. Aysba Kristos sigvattani, ir laverne, ir trikne, vayel megus, ir amukuce, del tarnanalor, ama Kristos'i arimov, pırgıvadz, avadatsiyanleru, vortiyagan, İradunkne, Egurayson, Konarutyamp, Makrutyamp, Yev Sırputyamp, Masnakse, Yev Deror Nekez, Yev Deror Ne, Toloret. Amen. Որպես պատրաստություն հաղորդության գհրավիրենք, որ ուր որ ես դերունական աղոթքով միանանք եւ ապա հաղորդությունը կունենանք միասին։ Ուր որ ես հոդն գայս դերոջը առջև գայնինք եւ միասին երկենք հայր մեր։ Գճապենք մեր գյանքը, մեր վիճակը, մեր հոգևորությունը։ Միակ չապանիշը, միակ գերբը դերոջը խոսքն է։ Դերոջը խոսքը անսխալ ճշմարտություն է։
Եվ ամեն մեկ հավատացյալ քույր եղբայր, ուր որ ենք, երբ մասնակցենք Տերոջը սեղանին, մեր անձերը քննելու ենք, որպեսզի մեզի համար հստակ լա, թե մենք արժանի երբով կմոտենանք, չլա թե Աստծո խոսքեն հերացած, մարդոց հետ կենցած, վիճակով մոտենանք Տերոջ սեղանին։ Դերը մեզ առաջնորդ է, պատրաստ է, որ շիտակ կերպով մոտեցող քույրեր, եղբայրներ ընանք։ Դերը իր մատնված գիշերը հաց առավ, օրհնեց և տվավ իր աշակերտներուն։ Եվ ասավ, արեք գերեք, ասիգա իմ մարդինս է։ Սիրելի քույր եղբայր, ուր որ ես, երբ հացի գդորը գառնես, գիտակից եղիր, որ ասիգա նմուշ է, Հիսուսի մարմինը կներգացնե։ Եվ ինչպես որ վերաբերվելին պատկանեց, այդ մարմինին մենք մասն ենք, և այդ մարմինին կպատկանենք։ Աղոթենք, որ մեր հետ կճաշակենք հացը։ Եվ դավոր հայր, փակ ու դանք որդուն, որպես կենաց հաց, վերջին ընթրիքին հիշադակ մթողոցիր, քո աշակերտներուդ սուրբերուն, և այս հիշադակելի երեգոյան մեզի։ Գաղութենք ով դեր, որ այս հացը թուն օրհնես։ Եվ երբ կճաշակենք, թող անիգա մեր գյանքերը նորոգով աստակ մլա։ Մեր գյանքերուն ուղղություն դվող միջոց մլա։ Եվ գարեդանք իսկապես, ոչ թե միայն հաղորդության առիթով, այլ միշտ քեզի հետ հաղորդվիլ։ Միշտ քեզի հետ հարաբերիլ, միշտ քեզի հետ ունենալ անուշ պահեր, կխնդրենք, որ օրհնես այս հացը երկու ցերկերովդ մեզի մատակարարես, մեր փրկչին անունով։ Ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ուր որ ենք, ճաշակենք Տերոջը մարմինին, նմուշը հացը։ Արցանակրված,
Բայց անոն փոլորնալ գիսատ մնացած ժամավրե ուխտեր էին։ Հիսուսի արյունը գմնա ուխտերուն ուխտը մնայունը հավիդենականը։ Եվ սավ իր արյունն է ասիգա նոր ուխտին։ Ուրեմն երբ դերոջը արյան նմուշ եղող քինին գմբենք, կգիտակցինք, որ դերը ուխտ մարել է։ Մեր բոլոր մեղքերը ներելու և մեզ պատրաստելու, որպես իր հարսը և ապա ներկայացնելու հորը ամեն մեկս ամբից և անարատ։ Աղոթենք, որ մեր հետ գմբենք քինին։ Երկավոր Հայր, դեր Հիսուսով անգամ մնալ գմոդենանք քեզի փակ տալու ըսկանչելի փառավոր ընթրիքին համար, որ գադարեցիր քո աշակերտներուց հետ։ Եվ երբ ընթրիքեն երբ քավաթը արիր, օրհնեցիր և դրիր, ասելով ասիգան, որ ուխտ է իմ արյունովս։ Կաղոթենք ով դեր, որ մեզ քու արյանըդ վստահող, քու արյանըդ ապավինող հավատացյալներն ես։ Եվ այս քաղաքը քու ցերքերդ գարնենք շնորհակալությամբ, երախտագիտությամբ։ Եվ կաղոթենք, որ ամեն բանի մեջ քու Սուրբ անունդ փառավորվի։ Քույրեր, եղբայրներ, միասին ըմբենք քինին, դերոջը նմուշ եղող անոր արյանը նշանակը ըմբենք։ Գավարդենք, որ մեր հետ վերաբացվելին օրդության աղոթքովը գարցարվինք, հիշեցնելով, որ վաղը երեկո ժամը 7:30-ին ուղիղ եթերով Հիսուսի խաշելության առիթով
այս մատուրեններս նորեն բաշխանում մը պիտի ունենանք և իրար պիտի միանանք դերով տամ եմ մերս։ Յուրաքանչյուր հետ բալա անոնքոր հոսեն եվավա բոլորին որ ուրիշ վայրերում մեջ են եվավա մեր ասկի զավակներուն հետ որ դարազված են աշխարհյա մենգոմ այժմ և միշտ հավիտյանս հավիտենից ամեն